ապահով հայրենիք եւ ապահովված ընտանիքներ կազմակերպած պետության համար սրանք անհրաժեշտ նախադրյալներն են կյանքի կոչելու ապահով Հայաստան նպատակադրումը։ Դեպի ապահով Հայաստան տանող ճանապարհը ՀՀԿ-ն անցնելու է հաստատուն քայլերով։ Մեզ անհրաժեշտ է ունենալ առողջ եւ հեռուն տանող նպատակադրում, որը թույլ կտա դիմակայել արդիմ արտահրավերներին ու շարժվել առաջ, ապահովելով արժանապատիվ ու բարեկեցիկ կյանք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար։ Այսօր դիմելով իր կուսակիցներին, ՀՀԿ 14-րդ արտահերթ համագումարում ունեցած ելույթում նշել է Հայաստանի Հանրապետության նախագահ, Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանը։ Տարիներին մենք ձեզ հետ միասին կարողացել ենք զգալիորեն փոխել մեր երկիրը, բայց դա իսկապես քիչ է, շատ քիչ է։ Մենք կարողացել ենք Հայաստանը դարձնել գործարարի համար անհամեմատ ավելի գրավիչ ու մեր դուրմերի համար անհամեմատ ավելի հուսալի երկիր, բայց դեռ շատ անելիքներ ունենք։ Մենք կարողացել ենք Հայաստանը դարձնել մարդու համար անհամեմատ ավելի հարմարավետ ու ապահով երկիր։ Նախագահ Սերժ Սարգսյանի վստահեցմամբ ընդամենը մի քանի տարի Հայաստանից դուրս ապրած մեր հայրենակցի համար Հայաստանն այլևս անճանաչելիորեն փոխվել է։ Անկարգությունն ու ծառայեկիցների ահաբեկումը տեղ չունեն Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Զինված ուժերի անձնակազմը լինելու է առավել կրթված և արհեստավար։ Կարգապահությունը հիմնված է լինելու զինծառայողների միջև փոխադարձ հարգանքի և հայրենիքի պաշտպանության գործում ներդրում կատարելու գիտակցության հրամանների անվերապահ կատարման վրա։ Այս ամենում օրինակելիության կատարյալ տիպարեն լինելու հրամանատարները, ղեկավարելով անձնական օրինակով։ Տարբեր մարզերի հանրապետական կուսակցության ներկայացուցիչները Սերժ Սարգսյանի առաջադրումը համարում են ոչ թե պայթելադրանք, այլ հաշվի է առնվել երկար տարիների առաջնակարգ աշխատանքը եւ անձնական բարձր որակները։ Հետայսու է Հայաստանի հանրապետական կուսակցությունը շարունակելու է ազգային պաշտպանողական ուժի իր կայուն քաղաքականությունը հայացքն ուղղած դեպի առաջ։ Հայաստանի Հանրապետական կուսակցության այսօր գումարած համագումարում Սերժ Սարգսյանը ներկայացվել է որպես Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու և նրա թեկնածությունը անցավ միաձայն։ Վստահեցնում եմ, որ այդ ընթացքում ես թույլ չեմ տա արարք, որի համար դուք կարող եք ամաչել։ Շնորհակալ եմ, մեկ անգամով շնորհակալ եմ։ Հանրապետականները գոհ են համագումարի ընթացքից, ըստ նրանց հատկապես նախագահի ելույթն էր բավականին տպավորիչ։ Նախագահի ելույթում բավականին հստակ էր, որ մենք այլընտրանք չունենք, որ այդ արդարության զգացողությունը պետք է յուրաքանչյուրի մոտ լինի և դրա առաջին ամենագլխավոր պատասխանատունները դրանք դատարաններն են և դու կտեսնեք դրա անելիքները, կտեսնեք առաջիկայում։ Եվ այն ծրագիրը, որը հաստատվել է, այս ծրագրում կա և դրա ասինքն խտացված ձևն է, իսկ ռեալ կյանքում դա 12-16 դատաիրավական բարեփոխումների ծրագիրն են, դա ոչ միայն արդարադատության նախարարի, դա ողջ իշխանության պատվի խնդիրն է։ Նախագահ Սարգսյանը դա այն բացառիկ թեկնածուն է կամ մարդն է, ով անցյալի հարուստ փորձ ունի, սկսած արցախյան հակամարտությունից, մինչև տնտեսության կառուցում, մինչև մեր նորանկախացող պետության տարբեր ոլորտներում աշխատելու և իհարկե աշխատանքային կենսագրության մեջ նաև միայն դրական հետ թող, կազմակերպչական առումով, գիտելիքի առումով, նաև մարդկային որակներով։ Համագումարի աշխատանքը շատ բարձր եմ գնահատում, համագումարի բոլոր մասնակիցներն էլ արտահայտվեցին, բոլորն էլ շատ կարևորեցին համագումարի աշխատանքը և համագումարը շատ բարեհաջող ընթացավ։ Ինձ համար բացառիկ էր նախագահի խոսքը, շատ ուժեղ, շատ ազնիվ և մի երկու մեր համակուսակիցներից մի երկու հոգու ելույթ իսկապես դուրս եկավ։ Իսկ այն դրույթները, որոնք որ դուք կցանկանայիք, որ խոսեր դրա մասին։ Հա, մշակույթը։ Կարծում եմ նորմալ մթնոլորտում անցավ համագումարը, բայց ավելի շատ կակնկալ էի, որ ինքնակնադատությունը իր տեղը ունենար։ Հաշվետու ելույթները բոլոր համագումարներում նույնն են։ Ինձ կարևոր է նախագահի ելույթներ, որ երկու ինձ կարևոր դրույթ շատ հուզող լսեցի, որ այնուհանդերձ թևակոխելու ենք
օրենքի գերակայության եւ օրենքի առաջ բոլորն են հավասար լինելու, որ կա համբերություն, ընտրյալների ռասայի վերացման տենդենց։ 2008 թվականին նախագահական ընտրություններն ինչ խոսք ընթացան բավականին լարված, այս անգամ ըստ հանրապետականների այն անցնելու է համեմատաբար թեթև մթնոլորտում։ Կարծում եմ, որ անցնող տարին ամեն դեպքում բոլորիս համար շատ կարևոր էր, փորձությունների տարի էր, եւ այն դասերը, որ մենք քաղացինք, այն խնդիրները, որ մենք տեսանք, պետք է հաշվի առնենք հետագայում առաջ խաղացման եւ խնդիրների լուծման առումով։ Մեռած քաղաքականությունը միշտ հանգեցնում է շատ տխուր պատկերի։ Ես կարծում եմ, որ այս պրոցեսը, այս նոր ընտրյալ քաղաքական գործիչների ազգային ժողովը, այս ամեն ինչը լավ սկզբի սկիզբն է։ Սիրուշ Պետրոսյան, Արման Գրիգորյան, Սլաքեյեմ։